Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում են հոգեշնոր Տեր Թեոդորոս Աբեղա Զաքարյանը եւ Արաս Արկավագ Նալչաջյանը։ Այսօր մենք կզրուցենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի պայծառակերպության մասին։ Աստված օգնական հայրսուրբ։ Աստված պահապան։ Հայրսուրբ, դուք ծառայում եք Երուսաղեմի հայոց պատրիարքությունում, որտեղ եկեղեցական տոները տոնվում են նույն կարգով, ինչև ամբողջ հայ եկեղեցում, սակայն 5 տոմարով, այսինքն 13 օր ավելի ուշ։ Որքանով են մարդիկ տեղյակ այս տոնի ավետարանական հիմքի մասին։ Այս հարցը մեր թղթակիցը ուղել է մարդկանց եւ ահա թե ինչ պատասխաններ են նրանք տվել։ Իհարկե տեղյակ չեմ, ավետարան չեմ կարդացել, չեմ էլ պատրաստվում կարդալու, բայց ես շատ լավ գիտեմ, որ դա հին հեթանոսական տոն է, որը դեռևս Գրիգոր Լուսավորչի օրոք մտցվեց քրիստոնեության մեջ, որպեսզի ժողովուրդը ավելի հեշտությամբ քրիստոնյա դառնա, հավատքի գա, որովհետև հին տոները միշտ ավելի շատ են մնում, ասենք ինչպես ձյարն ընդառաջը։ Չէ՞ որ սա այն հին հեթանոսական կրոնից եկավ տոներից մեկն է։ Ճիշտն ասած, ավետարանն այդքան մարամասը ծանոթ չեմ, այդ պատճառով չգիտեմ, թե որ պատմությունն են գած այդ տոնի հիմքում, բայց միշտ փոքր ժամանակել ակտիվորեն մասնակցել եմ այդ տոնակատարությանը երեխաներին, հիմա էլ ասենք հաճախ, երբ որ միաժամանակ են ինքներս մեծերն են անգամ մասնակցում, հետաքրքիր մարդկանց ուրախություն բերանք պատճառով տոնը։ Ինչպես ես գիտեմ ավետարանի որ պատմությունը անկած հիմքում, բայց գիտեմ որ ինչ որ հեթանոսության հետ կապված տոն է, որ փոխանցվել է քրիստոնեության մեջ ու տոնվում է հայերի մոտ։ Գիտեք, ես հենց կոնկրետ տեղյակ չեմ, բայց կարող եմ ասել, որ հին ժամանակներից եկել է այդ օրը, որպեսզի մարդիկ կարողանան իրենց այդ դժվար պահերը կամ ասենք ինչ-որ թույլ են տվել, ասենք ոնց որ մեղքերը քավելու նման ինչ-որ մի երևույթ, այդ իրար ջրելով, իրար նվալով կարողացել են իրար մաքրեն այդ ամեն դժվարություններից և ավելի պայծառ լինեն, ավելի կարողանան լավ պատկերացնել հետագա կյանքը և ավելի լավ հասկան իրանց։ Ցավոք սրտի ավետարանից որևէ կոորդինատ չեմ կարող հիշել, որ առնչություն ունենա կոնկրետ այդ տոնի հետ։ Անդորում համոզված եմ, որ Պարտավառը հեթանոսական տոն է, մենք ժառանգել ենք հեթանոսական ժամանակներից։ Իմ կարծիքով որևէ առնչություն չունի Քրիստոսի անձի եւ նրա կենսագրության հետ, քանի որ դա ծաղիկների տոն է, գինու ուրախության բաքոսի տոն է, եւ եթե դուք առիթ ունենաք այցելելու սարեր, որտեղ հայ ժողովրդի այդ հատվածը ովքեր կապված են բնության հետ, տոնում են այդ տոնը, տեսնեք, որ դա ամբողջությամբ հեթանոսական է։ Պատմությունը չգիտեմ, բայց գիտեմ, որ հեթանոսությունից փոխառնված տոն է։ Մի օր Հիսուսը վերցնելով իր աշակերտներից երեքին, Պետրոսին, Հակոբոսին եւ Հովանեսին, բարձրանում է լեռը։ Աղոթքի պահին Հիսուսի տեսքը փոխվում է, այսինքն նա այլակերպվում է եւ նրա հանդերձները դառնում են ճերմակ։ Եվ հայտնվում են մարգարեները, Մովսեսը եւ Եղիան, այնուհետեւ քանի որ աշակերտները քնաթաթախ են լինում, հարցնում են Հիսուսին, թե կարելի արդյոք կառուցել է երեք վրան, մեկը Եղիայի, մեկը Մովսեսի եւ մեկը Հիսուսի համար։ Եվ այդ պահին երկնքից ձայն է գալիս եւ Աստված ասում է, որ Հիսուսն է իր սիրելի որդին եւ նրան լսեցեք։ Ինչպես տեսանք, այսօրվ մարդկանց ճնշող մեծամասնությունը պնդում էր, որ Վարդավառը կամ այլակերպությունը, պայծառակերպությունը հեթանոսական տոն է։ Միայն 1/3 խոսեց ավետարանական այն պատմության մասին, որը ընկած է այս տոնի հիմքում։ Ձեր գնահատականը, ձեր վերաբերմունքը այսպիսի իրավիճակին։ Անշուշտ ցավալի է, որ այսօր մեր ժողովուրդը գիտակցի քրիստոնեական տոնակատարություններին, սա հավատքի գիտության պակասից է գալիս եւ ինչ կապված է հեթանոսական տոնի հետ Վարդավառի, պետք է ասել, որ առաքելահիմն բոլոր եկեղեցիները տոնում են այս տոնը, եւ Վարդավառի տոնը, Քրիստոսի պայծառակերպության եւ այլակերպության տոնը տոնվել է առաջին իսկ դարից սկսյալ, եւ մենք 4-րդ տարում հստակ վկայություններ ունենք, որ այդ տոնը տոնվում էր բոլոր եկեղեցիներում, բոլոր համայնքներում եւ միջև անգամ կային հատուկ սրբատեղեր կապված այդ տոնի հետ։ Այսինքն ոչ միայն Հայաստանում էր այս տոնը տոնվում, այլև համայն քրիստոնյա աշխարհում։ Եվ գրեթե տոնվում են նույն ժամանակում, այսինքն զատկից հետո, զատկից 14 շաբաթ հետո, հոգեգալուստից 7 շաբաթ հետո, եւ հույն օրթոդոքս եկեղեցին տոնում է վերափոխումից 2 շաբաթ առաջ։ Եկեք այս պայն կարդանք Մատթեոս ավետարանից պայծառակերպության դեպքը։ Խնդրեմ, սիրով կունկնդրենք։
Եվ 6 օր հետո Հիսուս իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին եւ նրա եղբայրը Հովանեսին եւ նրանց հանեց առանձին մի բարձր լեր եւ նրանց առաջ պայծառակերպվեց։ Եվ նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը եւ նրա զգեստները դարձան սպիտակ ինչպես լույսը։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Պետրոսը պատասխան տվեց եւ ասաց Հիսուսին. «Տեր, լավ է, որ մենք այստեղ ենք. Եթե կամենաս, երեք տաղավարներ շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի, մեկն էլ Եղիայի»։ Եվ միշտ նա դեռ խոսում էր, ահա մի լուսավոր ամպ նրանց վրա Հովանի եղավ, ամպից մի ձայն եկավ ու ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանեցի, դրան լսեցեք»։ Երբ աշակերտները այս լսեցին, իրենց երեսի վրա ընկան և սաստիկ վախեցան։ Եվ Հիսուս մոտենալով դպավ նրանց և ասաց. «Ոտքի ելեք, մի վախեցեք»։ Նրանք աչքերը բարձրացրին և Հիսուսից բացի ոչ ոքի չտեսան։ Եվ մինչ լեռից իջնում էին, Հիսուս նրանց պատվիրեց ու ասաց. «Այդ տեսիլքը մարդու չասեք, մինչև որ մարդու որդին մեռերներից հարություն առնի»։ Այստեղ ընթերցված հատվածը կարծես մի դրվագ է երկնքի արքայության, որ առանձնանում է ամբողջ ավետարանի մեջ և կարծես աստվածային լույսով ողողված մի բոլորովին այլ հարթության մասին է խոսքը։ Ինչ է դա, այդ ինչ աստվածային լույսի մասին է խոսքը, ինչը տեղի ունեցել իրականում։ Պայծառակերպության տոնը իր մեջ խորհրդանշում է երեք մեծ խորհուրդներ. Քրիստոսի առաջի գալուստը, Քրիստոսի աստվածության հայտնության տոնն է, ինչպես Հորդանան գետում, երբ Քրիստոս մկրտվեց, այդ օրը Աստված հայտնության տոն եղավ մեզ համար և Հայր Աստված երկնքից վկայեց, որ սա է իմ սիրելի որդին, և Սուրբ Հոգին իջավ աղամնակերպ Քրիստոսի վրա, այսինքն Հորդանանի գետում և Թափոր լեռան վրա մենք տեսնում ենք Սուրբ Երրորդության խորհուրդը, աստվածային հայտնության խորհուրդը մարդկությանը, և Թափոր լեռան վրա նաև պայծառակերպության այդ խորհուրդը մեր մտքի մեջ բացում է մեկ տեսիլք, երկրորդ գալստյան հավիտենական կյանքի։ Եվ այստեղ լույսի խորհուրդն է, լույսի տոն է պայծառակերպության տոնը մեզ համար, որովհետև Աստուծո լույսը հայտնվեց մարդկանց, այն լույսը, որ Աստված ուներ իր փառքի մեջ և ծածկված էր մարդու բնության համար, այս պահին Աստված թույլ է տալիս, որ երեք առաքյալները՝ Պետրոս, Հակոբոս և Հովանես տեսնեն, նախաճաշակեն այն փառքը և այն լույսը, որ Աստված պատրաստել է մարդկանց համար, և Աստված ունի իր փառքի մեջ, և առաքյալները պիտի մտնեին այդ փառքի մեջ, երբ գար իրենց փառավորյալ նահատակության օրը, և պիտի ճաշակեին այդ լույսը։ Այդտեղ լույսի ճաշակման մի նշուլն էր, նախաճաշակն էր այդ պահը։ Այս Սուրբ, դուք ուրեմն ծառայում եք Սուրբ Երկրում, Երուսաղեմի Հայոց Պատրիարքությունում և լավատեղյակ եք այն սրբավայրերին, դրանց աշխարհագրությանը, քրիստոսակող այն վայրերին, որ կան այնտեղ Սուրբ Երկրում, և առհասարակ ամբողջ Սուրբ Երկիրը կապվում է Քրիստոսի երկրավոր կյանքի հետ, և այնտեղ կան ավանդություններ պահպանված, ըստ որի, որոնցից մեկը դուք նշեցիք, որ Թաբոր լեռն է եղել դա, որի մասին Աստվածաշունչ Մատթեանը չի նշում, այդ պայծառակերպության լեռը եղել է Թաբոր լեռը ասացիք, բայց կան նաև այլ տեսակետներ, որ եղել է, ասենք, Հերմոն լեռը, Ձիթենյաց լեռը կամ Սինա լեռը նույնիսկ։ Ինչպեսի հիմնավորում կա, որ իրոք հենց Թաբոր լեռն է, պայծառակերպության լեռը։ Հայրաբանական գրականության մեջ հստակ ասվում է, որ այդ լեռը Թաբոր լեռն էր, և եթե մենք ծանոթանանք ավանդության և մանավանդ Սուրբ Գրային տեղանքին, կտեսնենք, որ այդ լեռը գտնվում է Գալիլայի շրջանում, ծովի մակարդակից գրեթե 500 մետր բարձրության վրա, մի գեղեցիկ օվալաձև լեռ է, և այդ լեռան վրա գտնվում են հին եկեղեցվո մասունքներ, հիմքեր, և այսօր նաև կա կառուցված եկեղեցի, կաթոլիկ եկեղեցի և հունական եկեղեցի։ Երբ հնագետները պեղումներ կատարեցին, գտնվեց 4-րդ տարի եկեղեցվո հիմքեր, արձանագրություններ և խճապատկեր, մոզաիկ։ Եվ Թաբոր լեռան հետ կապված նաև ավանդությունն է, որ Թաբոր լեռան վրա Աստված նախորոքին կտակարում ստվերակերպ երկու մեծ խորհուրդներ էր հայտնել։ Ըստ Աթանաս Ալեքսանդրացու, այդտեղ էր ապրել և քահանայական շնորհը ստացել Մելքիսեդեկ թագավոր, առաջին քահանան և Սաղեմի թագավորը։ Այդ լեռան վրայի, որի մասին Աստվածաշունչը ասում է, Քրիստոսի մասին ավելի ճիշտ ասում է, «Դու ես քահանա ըստ կարգի Մելքիսեդեկի»։ Այո, այդպես է։ Եվ Աթանաս Ալեքսանդրացին ասում է, որ երբ հայր Աբราհամ ստացավ օրհնությունը Մելքիսեդեկից, այդ Թաբոր լեռան ստորոտում էր, նա կանչեց 3 անգամ, արձագանքեց Աստծո «Այր»։
Աստուծո այր 3 անգամ եւ հայտնվեց Մելքիսեդեկ թագավորը եւ օրհնեց նրան։ Եվ նաեւ այդ թափոր լեռան վրա էր գտնվում մի սրբատեղի 5 կտակարանյան մակաբայցների կրկում ասվում է, որ այդտեղ ապրում էին հրեական որոշ համայնքներ եւ միջև օրս այդ արձանագրությունները կան այնտեղ։ Ուրեմն նաեւ այդ լեռը հերույե հորդանան գետից 100 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, եւ որպես սրբատեղի միջև օրս պաշտամունքի առարկա է բոլոր ուխտավորների համար, բոլոր ազգերի քրիստոնյաների համար, պայծառակերպության տոնին մեջ շուքով տոնակատարություն է կատարվում, եւ ինչպես ասացի, այսօր այդ լեռան վրա կա մի փառավոր տաճար կառուցված խաչակիրների շրջանում եւ կաթոլիկ եկեղեցի է։ Այս Երուսաղեմ, որ դուք ձեր հոգևոր ծառայությունն եք անցկացնում, մեծագույն սրբավայր եւ սրբությունների ու ավանդությունների պահպանման մի վայր է, ուրիշ ինչ ավանդություններ կան պահպանված այդտեղ տիրոջ պայծառակերպության հետ կապված եւ ինչ սրբություններ եւ ինչպես են Երուսաղեմում տոնում այս տոնը? Վարդավարի տոնը, ինչպես ասեցի, հայ եկեղեցու 5 տաղավար տոներից է եւ նույն շուքով տոնվում է Երուսաղեմ, ինչպես հայ բոլոր առաքելական եկեղեցիներում։ Այս տարի համընկավ 5 և նոր տոմարի տոնակատարության օրը և Երուսաղեմ եւս գիրակի օրը պիտի տոնվի Վարդավարի տոնը։ Այդ օրը նաև ըստ ավանդության մեծ տոնակատարություն է հատուկ Երուսաղեմ պատիարկության համար։ Այդ օրն էր, որ Երուսաղեմի առաջի եպիսկոպոսը եւ առաջի պատիարքը Հակոբոս Տիարն եղբայր Քրիստոսի ազգականը գահակալեց, որպես եպիսկոպոս առաջի քրիստոնյա համայնքի հոգևոր հովիվ եւ տեսուչ կարգվեց։ Ուրեմն ըստ առաքելական շավիղի այդ օրը համարվում է մեր պատիարքների տոնը, պատիարքության հաստատման տոնը, եւ նաեւ այդ օրը մենք շնորհավորում ենք մեր պատրիարքին հատուկ, մաղթում նրան հաստատություն եւ պայծառություն աթոռի եւ գահակալության իր ծառայության մեջ։ Նաեւ այդ օրը Վարդավարի մեզ համար այդ սուրբի տոնն է, Սուրբ Հակոբոս Արաքյալի տոնն է, որպես առաջին եպիսկոպոս, եւ նաեւ Սուրբ Հակոբոս գլխադրի տոնը, որովհետև Հակոբոս Արաքյալը Զեբեդոսի որդին ներկա էր պայծառակերպության դեպքի ժամանակ եւ նա այդ երեքից մեկն էր, իսկ նրա գլուխը գտնվում է Երուսաղեմի Սուրբ Հակոբյան ծվանքում եւ թաղված է Սրբոց Հակոբյան տաճարի մեջ։ Ուրեմն այդպիսի մեծ խորհուրդ ունի տոնը մեզ համար։ Եվ նաեւ այդ օրն է, որ Երուսաղեմում ձեռնադրություններ է կատարվում քահանայական եւ վարդապետական աստիճաններ է տրվում ամեն տարի։ Հարցը, դուք ասացիք, որ Հորդանանից մինչև ուրեմն Թաբոր լեռը մոտ 100 կիլոմետր է Հորդանանի այն վայրից, որ կատարվել է տիրոջ մկրտությունը Հովհաննես Մկրտչի ձեռքով։ Խնդրեմ այս երկու իրադարձությունների խորհրդական նմանությունների մասին պարզաբանեիք։ Հորդանան գետում, երբ Քրիստոս մկրտվեց, Քրիստոսի աստվածության վկան էր հաստատողը Հովհաննես Մկրտիչ, որը Սուրբ Հոգով ներշնչվեց եւ տեսավ Քրիստոսին և հայտնեց նրա աստվածությունը, և Հայր Աստված վկայեց երկնքից։ Այստեղ Թափոր լեռան վրա մենք տեսնում ենք ներկային երեք առաքյալները՝ Հակոբոս, Հովհաննես և Պետրոս, և ըստ Սուրբ Գրքի խոսքի երեք վկաների փաստարկով հաստատությամբ փաստարկում խոսքը, և նաև այստեղ երեք առաքյալները վկայեն Քրիստոսի աստվածությանը, այսինքն նրանք լսեցին Հայր Աստուծո ձայնի երկնքից վկայությունը, տեսան Սուրբ Հոգին ինչպես ամպի ձևով իջավ Քրիստոսի վրա և Աստուծո որդու պայծառակերպությունը, այսինքն նրա դեմքը եղավ արեգի պես պայծառ և նրա հագուստները լույսի պես ջերմակ։ Ուրեմն այստեղ նաև աստվածահայտնության տոն է այս պահը, և ինչու ներկա էին երկու մարգարեները՝ Եղյան և Մովսեսը։ Եթե այս հարցին անդրադառնանք ըստ մեր հայրերի մեկնաբանության, կտեսնենք, որ Աստված կանչեց մեռերներից և կենթանիներից երկու մարգարեների, որոնք որ հեղինակություն էին հրեա ազգի մեջ, հրեա ազգի համար, և առաքյալները շատ լավ գիտեին Մովսեսին և Պետրոսին, օրենքը տրվել էր Մովսեսի ձեռքով, և Եղյան այն մարգարեն էր, որը մահճ ճաշակեց և հրեղեն կարգով երկինք բարձրացավ։ Եվ այստեղ երկու այս մարգարեները վկայում են Քրիստոսի աստվածության մասին, նրանք խոսում են Քրիստոսի հետ իր գալիք չարչարանքների և խաչելության մասին։ Պետրոսը եւ Հակոբոսը, Հովհաննեսը ընտրված առաքյալներ էին։ Աստված իր հայտնությունը մարդկանց փոխանցում է որոշ ընտրյալ անոթների միջոցով, ինչպես 5 կտակարանում Աստված ընտրել էր մարգարեներին եւ նրանց միջոցով իր խոսքը փոխանցում էր Իսրայելի ժողովրդին, այստեղ Աստված ընտրեց 3 այս առաքյալներին, որոնք պիտի տեսնեին Քրիստոսի աստվածությունը, պիտի հաստատվեր նրանց հոգու մեջ Քրիստոս Բրև ճշմարիտ Աստված, երբ մի քանի օրեր հետո նրանք պիտի տեսնեին Քրիստոսին խաչի վրա տկարացած եւ մահվան երկնքի մեջ, նրանք պիտի չերկմտեին, նրանց սրտերը պիտի հաստատվեր, որտեղ նրանք տեսել էին Քրիստոսին արդեն որպես Աստված։
Այսօր մենք արդեն սկսեցինք անդրադառնալ Աստվածային այն լույսին, որ այդպես համաձավալ կերպով տարածվել էր Թաբոր լեռան վրա, այդ Սուրբ լեռան վրա եւ իր ներկայության մեջ առել ամենքին։ Խնդրի այդ լույսի մասին, այդ լույսի էության մասին, ինչ լույս էր դա եւ ինչպես է, որ այդպիսի հետևանքներ, այդպիսի ազդեցություն ունեցավ առաքյալների վրա։ Այն աստիճան, որ Պետրոս արդեն չգիտեր, թե ինչ էր խոսում, նրանք թմբրեցին։ Այդ աստվածային մեծ լույսի դիմաց մարդկային բնությունը կարող չէր ընդունել, ճաշակել եւ տեսնել։ Մարդկային այդ բնության տկարությունից էր, որ այդ երեք առաքյալները թմբրության մեջ ընկան եւ վախը պատեց նրանց սրտերում։ Բայց մի քիչ հետո մենք տեսնում ենք Պետրոս խոսում է Քրիստոսի հետ եւ ասում. «Տեր, լավ է, որ մենք այստեղ ենք, երեք տաղավարներ եթե կամենաս շինենք քեզ, քո, Մովսեսի եւ Եղիայի համար»։ Այստեղ երևում է, որ Պետրոսի հոգու մեջ աստվածային խաղաղություն իջավ եւ երկնքի արքայության ճաշակն էր, որ նա ճաշակեց այդ պահին, եւ այդ խաղաղությունից, այդ երկնային լույսի ճաշակումից նա չէր կարող կտրվել, եւ քանի որ նա գիտեր, որ Քրիստոսին սպասվում է խաչելություն եւ մահ, նա չէր ցանկանում, որպես մարդ այդ վախը գար իր սրտում, եւ նա Քրիստոսին ասեց. «Կառուցենք երեք տաղավարներ»։ Այսինքն այդ մեծ լույսի խաղաղության ճաշակումն էր, որ առաքյալներին մարդկային բնության մեջ, այդ տկար բնության մեջ նրանց թմրեցնեց, ապա հետո Աստված թույլ տվեց նրան իր շնորհքով նրանք ճաշակեն այն ուրախությունը երկնային, այն խաղաղությունը, որ Աստված պատրաստել է մարդու համար եւ պիտի տա նրան երկնքի արքայության մեջ։ Թերևս հենց այդ նկատի ունի Հիսուս, երբ ասում է ճշմարիտ եմ ասում ձեզ, որ կան ձեզանից ոմանք, որ այստեղ կանգնած են, որոնք չեն ճաշակելու մահը, մինչև տեսնեն մարդու որդուն եկած իր արքայությամբ։ Այո, այստեղ շատ կարևոր է այս խոսքերը ճիշտ հասկանալ։ Սուբգիրտն ասում է 6 օր հետո Հիսուս առավ իր աշակերտներին եւ բարձրացավ լեռը։ Ուրեմն այդ 6 օրը հաշվում է այդ պահից, երբ Քրիստոս արտասանեց այս խոսքերը. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, ձեր մեջ կան ոմանք, որոնք չեն ճաշակի մահ, միչև չտեսնեն երկնքի արքայությունը»։ Այսինքն, այդ օրից հետո, 6 օր հետո, եթե համարենք նաեւ այն պահը, երբ Պետրոս դավանեց Քրիստոսին որպես Աստծո որդին, երբ Քրիստոս հարցնում էր իր աշակերտներին. «Ինչ են ասում մարդիկ ինձ համար»։ Պետրոսն էր, որ ճշմարիտ դավանությունը արտասանեց, եւ Հիսուս ասեց. «Հորս հոգին է, որ քո մեջ խոսեց, դու ես ճշմարիտ որդին Աստծո»։ Այդ պահից եւ պայծառակերպության օրը միասին հաշվելով 8 օր հետո տեղի ունեցավ երկնքի արքայության հայտնությունը այդ առաքյալներին։ Այսինքն այս երեք առաքյալները դեռ մահ չճաշակած ճաշակեցին երկնքի արքայությունը։ Նրանք մարդկային բնության մեջ տեսան երկինքը Աստծուն Քրիստոսի կերպարով եւ նաեւ ուրեմն իրենք ունեցան հավիտենական կյանքի հույսը այդ պահին իրենց մեջ։ Այսօր դուք նշեցիք երկու թիվ, 6-որ եւ 8-որ, եւ իսկապես այս երեք ավետարանները, ամատես ավետարանները, որոնք խոսում են այս պատմության մասին, Թաբոր լեռան աստվածահայտնության մասին, պայծառակերպության Քրիստոսի, նրանցից առաջին երկուսը, Մաթեոսը եւ Մարկոսը, նշում են 6-որ, իսկ Լուկաս ավետարանը ինչը նշում է 8-որ։ Ուրեմն ինչպես հասկանալ այս տարբերությունը, այս ինչ հակասության մասին է խոսքը։ Ուրեմն Մաթեոս ավետարանը հիշում է 6 օր։ Այստեղ 6 օրը հաշվում է այն պահից, երբ Քրիստոս ասեց առաքյալներին. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, կամ ոմանք ձեր մեջ, որ չեն ճաշակի մահը, միչև տեսնեն երկնքի արքայությունը»։ Ուրեմն այս պահից հաշված 6 օր է, իսկ եթե հաշվենք այն պահը, երբ Պետրոս դավանեց Քրիստոսի աստվածությունը, եւ պայծառակերպության օրը ներառյալ, 8 օր է ստացվում։ Նաեւ այսինքն առաջին եւ վերջին օրերը ներառյալ եւ բացառյալ։ Եւ բացառյալ, այո։ Սակայն այս երկու թվերի մեջ մեկնաբանական խորհուրդներ կան։ Եթե մենք մեր հայրաբանության մեջ կարդանք, կտեսնենք, որ Սուրբ Գրիգոր Տաթևացին մեկնում է այս երկու խորհուրդները։ 6 օրը խորհրդանշում է Քրիստոսի առաջին գալուսը 6-րդ տարում, այսինքն 6-րդ հազարամյակում։ 6-օրյա առաջությունը, Ադամի 6-րդ օրվա ստեղծման օրներ։ Իսկ 8-րդ օրը Քրիստոսի 2-րդ գալուսն է խորհրդանշում, երբ Քրիստոս պիտի գա 8-րդ հազարամյակում ըստ մեկնաբանության, ըստ բացատրության եւ ըստ մարգարեական տեսիրքների, եւ երկնքի արքայությունը պիտի հաստատվի երկրի վրա։ Ուրեմն այդ օրը նաեւ իր մեջ պարունակում է մեծ խորհուրդ։ Հայոց ավետարանը նշում է, որ լեռան վրա է տեղի ունեցել այս երդարտությունը, եւ ընդհանրապես լեռները Սուրբ Գրքում առանձնահատուկ իմաստ նշանակություն ունեն աստվածային հայտնությունների կրիչներ լինելու առումով։ Օրինակ Մովսես Մարգարեին նույնպես լեռան վրա եղավ, Սինա լեռան վրա կատարվեց աստվածային հայտնությունը, օրենքի տվչությունը։ Այստեղ ուրեմն
տիրոջ պայտառակերպությունը լեռան վրա, տիրոջ քարոզը լեռան վրայից, որ հայտնի է լեռան քարոզ անվանումով, ինչով է պայմանավորված լեռների այսպիսի շեշտադրումը Սուրբ Գրքում ընդհանրապես? Ես կարծում եմ, նախ Աստված այդպիսի մեծ հայտնություններ մարդուն տալիս է մի անապատ վայրում, այսինքն մի այնպիսի վար, որ հեռու է մարդկությունից, աշխարից, նյութից կտրում է Աստված մարդուն այդ պահին, և թափոր լեռան վրա, ինչպես նաև Կերոբ լեռան վրա կամ Սինա լեռան վրա կատարված հայտնությունները, Աստված մարդուն մի առանձնության մեջ է տանում, և այդ պատրաստության շրջանը չէ, որ միջև անգամ պարզ ֆիզիկական այդ լեռը մագլցելու ընթացքը, դա կարծեք մի ուխտ է, որ կատարում է մարդու կողմից, և մտադրված մարդ ընթանում է դեպի Աստված, Աստծուն մոտենալու, և Հիսուս իր աշակերտներին բարձրացրեց այդպիսի մի տեղ, և Մովսես ստացել էր պատվիրաները տասնաբանյա քարե տախտակների վրա, Սինա լեռան վրա, և այստեղ մենք տեսնում ենք Մովսես ներկա է ինքը թափոր լեռան վրա, և այստեղ այս պահին Աստուծո պատվերը, Աստծո պատգամները մարդու սրտի հոգու տախտակների վրա է հաստատվում։ Ուրեմն նաև սա է խորհուրդը, ես կարծում եմ, այդ լեռան։ Ուրեմն այս այլակերպությունը կամ պայծառակերպությունը Աստվածօրդու փրկագործական տնօրենություններից է, որ տեղի ունեցել գրեթե 2000 տարի առաջ։ Ինչպեսի արձագանք և դրսևորում կարող է գտնել այն մեր կյանքում այսօր։ Պայծառակերպության տոնը, այս խորհուրդը ես հավատում եմ, որ հավատքի տոն է մեզ համար։ Մենք այս իրադարձությանը, Քրիստոսի տնօրենական փրկագործական այս խորհրդին հաղորդվելով, մեր մեջ հաստատվում է այն հավատքը, ճշմարիտ հավատքը Սուրբ Երրորդության նկատմամբ, Քրիստոսի փրկագործության նկատմամբ, հույսը հավիտենական կյանքի, երկնքի արքայության։ Ուրեմն ամեն մեկ քրիստոնյա ունի առիթներ տարվա մեջ այս տոնակատարություններով հաղորդվելու հավիտենական ճշմարտությունների հետ, վերապրելու այն խորհուրդները, այն մեծ սքանչելիքները, որ Աստված արել է մեզ համար, և նաև փրկագործության խորհուրդի կամ ճանապարհի մեջ հաստատմանալու։ Պայծառակերպության տոնը մեզ համար առիթ է մեկ անգամ ևս հաստատելու մեր հավատքը Քրիստոսի անձի նկատմամբ, որպես մեր կյանքի Տերը և Փրկիչը։ Քրիստոսի պայծառակերպությունը Քրիստոսի համար չէր, այլ մարդկանց համար էր, այն պարագային երեք առաքյալների համար էր, և այսօր նրա պայծառակերպության խորհուրդը մեզ համար է, և մենք պետք է աղոթենք և խնդրենք, որ Աստված մեր հոգու աչքերը բացի, մենք ճանաչենք Քրիստոսին, տեսնենք նրա աստվածային լույսը, ճաշակենք նախաճաշակը ունենանք այս երկրավոր մարմնավոր կյանքի մեջ երկնքի արքայության, այսինքն սիրո ճաշակը նաև ունենանք, և Քրիստոս ասեց, իմ արքայությունը ձեր մեջ է, այսինքն եթե մենք այսօր հավատքի, հույսի և սիրո մեջ ենք, նշանակում է, մենք ճաշակում ենք երկնքի արքայությունը արդեն իսկ։ Այսօր դուք ասացիք, որ այդ աստվածային լույսի ծավալումը Քրիստոս արեց ոչ իր համար, այլ առաքյալների համար, մարդկանց համար, այսինքն ինչպես հասկանալ մարդկանց համար, ինչ նկատի ունենք։ Պայծառակերպության այդ պահը Քրիստոսի անձի մեջ ոչինչ չփոխեց, նա ճշմարիտ Աստված էր, ճշմարիտ մարդ, նաև այստեղ պետք է ասեմ վարդավարի հետ կապված անվան հետ, ինչպես վարդը նախ կոկոմ է, և իր մեջ ծածկված է, վարդը չի երևում կոկոմի մեջ, այդ կանանջ կոկոմի մեջ, և ապա երբ որ վարդը բացվում է, և մենք տեսնում ենք նրա գեղեցկությունը և նրա բուրումունքը, այդպես էլ Քրիստոսի անձի մեջ ծածկված է նրա աստվածությունը, իսկ այս պահին պայծառակերպության Քրիստոս որպես վարդ բացեց իր պայծառակերպությունը այդ երեք առաքյալների աչքին, տեսան դրանք աստվածային փառքը, այն փառքը, որ Աստծո որդին ուներ ժամանակներից առաջ իր հոր մոտ, ուրեմն այդ նույն փառքի հայտնությունն էր, երևումն էր մարդկանց, և այսօր մենք էլ, եթե հավատանք դրան և աղոթենք, մեր աչքերի առջև էլ, մեր հոգու աչքերի առջև Քրիստոս պետի բացի իր աստվածային փառքը, մեր հոգու սրտում պիտի կարողանանք ճաշակել և տեսնել այդ։ Թերևս այդ մասին է շարական է այն խոսքը, որ ասում է, թե ճառագայթ փառած հոր, որդիդ միածին, որս լույսդ անվայրապակ մարմնով պարագրյալ, այսօրի Թաբոր փառոք փայլեցեր, այսինքն հոր փառքի ճառագայթ միածին որդիդ, որ անվայրապակ լույսը կրելով քո մարմնի մեջ, այսօր Թաբոր լեռան վրա փայլեցրեցիր, երևացրեցիր, և դարձյալ ասում է, ծառայի կերպիվ պարածածկյալ զլույսդ անստվեր, այսօրի Թաբոր փառոք փայլեցեր, այսինքն ծառայական կերպով ծածկված անստվեր լույսը այսօր Թաբոր լեռան վրա փայլեցրիր, այսինքն բացահայտվեց, այսինքն այն լույսը, որ նա ուներ մինչև այդ, և ուղղակի բացահայտեց այդ դրվագում։
Շնորհակալություն հայր Սուրբ, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը Քրիստոսի պայծառակերպության մասին։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցներ հոգեշնոր Տեր Թեոդորոս Աբեղա Զաքարյանը։ Աստված օգնական հայր Սուրբ։ Աստված պահապան։ Հրգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։